Մեկ տարի անց կրկին մեզ հյուրընկալել են Avalon Hall-ի ներկայացուցիչները։ Բարև ձեզ։ Բարև Բարև ձեզ։ Ինչ արագ է թռնում ժամանակը։ Այո։ Ես ուրախ եմ, որ այս մեկ տարվա ընթացքում մենք հասցրեցինք այցելել ձեզ մոտ, հրաշալի երեկոներ ունենալ։ Դե պատմեք, ինչպես եք։ Շատ լավ ենք, շատ ուրախ ենք, որ նորից ձեզ հյուրընկալվել ենք ու շատ հաճելի է նաև ձեզ ենք հյուրընկալել։ Տարին շատ լավն էր մեզ համար։ Նախ բազմաթիվ ամրագրումներ ունեինք մինչև ռեստորանի բացվելը, իսկ բացվելուց հետո ամփոփեցինք 65 հարսանիքով, որը բացօթյայի համար աննախադեպ քանակ է, եւ 30 այլ միջոցառում հնարավորություն ունեցանք կազմակերպել մեզ մոտ։ Ի դեպ, այն եզակի պրոյեկտներից էր բացօթյա մեր սրահը, որ հյուրերը ֆիդբեք էին տալիս, որ 3D պրոյեկտը ավելի վատ էր ստացվել, քան իրականում ստացվել էր սրահը։ Դե մանավանդ, որ անմիջական մասնակցություն կա իմ եղբոր կողմից, դիզայները Արտուր Ներսիսյանն է։ Եկեք ծափարենք էլի եղբորը։ Ծանոթի կարգով։ Ստեղ չի, չէ, ինքը, բայց։ Չէ, այստեղ չի։ Ի դեպ, նաև Արտուրի հետ հիմա բառային հատվածն ենք փոխում, ավելի մոտ է լինելու սրահին մեր բառային հատվածը, ու նաև ես կցանկանայի կարծիք հարցնել ձեզնից, քանի որ հյուրընկալվել եք, Ասեմ, որ շատ ուրախ, շատ լավ հարսանիք ենք այդտեղ ունեցել։ Մեր կամերային թատրոնի Դավիթը եւ Ժաննան այդտեղ էին ամուսնանում։ Այո, այո, հրաշալի օր ենք ունեցել։ Հարցնեմ, էդի ոնց եք առանց ինձ գնացել, որ ես ընդհանրապես տեղյակ չեմ եղել, բայց Դե ես մյուս կոլեկտիվի կամերային թատրոնի հետ եմ գնացել, որ չէինք ուզում այդտեղից տուն գնալ։ Այդպիսի ջերմ ու հյուրընկալ եք դուք։ Շնորհակալություն ձեզ։ Հիշեցնենք եւս մեկ անգամ, որտեղ է գտնվում Avalon Hall-ը եւ ինչ նորություններ կան այս Avalon Hall-ը գտնվում է Աբովյան քաղաքի մոտ, ավելի կոնկրետ Արամուս գյուղի սկզբնամասում։ Բավականին մեծ փոփոխություններ ունենք այս տարի։ Այն խոստացված ապակեպատ շերտը, որը խոսք էինք տվել, արդեն իրականություն ենք դարձրել։ Մոտավորապես արդեն 80%-ով հնարավորություն ունենք պաշտպանելու սրահը քամուց, անձրևից։ Բացօթյայի համար շատերը ասում են, այդ 80-ն էլ է շատ, բայց պետք է պահպանվի այդ բացօթյայի գեղեցկությունը, բացօթը, բայց քանի որ ապակեպատ է, մեկը բնության մեջ ենք։ Հա, իհարկե։ Եվ նաև ունեք հրաշալի ֆոտոզոնաներ։ Այդ երիտասարդների համար եմ ասում, ովքեր Արդեն կամարները մեր, այո, շատերի սթորիների անբաժան մասն են դարձել։ Իսկ ընդհանուր առմամբ, քանի սրահ է առաջարկում Avalon Hall-ը։ Avalon-ը դե ունի իր բացօթյա սրահը, որ նախատեսված է 500 հյուրի համար։ Մենք ունենք նաև շատ գեղեցիկ փակ սրահ, որը վերանորոգել ենք այս տարի, ունենք լուսային էֆեկտների փոփոխություն, մեծ էկրան ենք այնտեղ տեղադրել։ Փակ սրահը նախատեսված է 230 անձի համար, նաև ունենք 90 անձի համար նախատեսված սրահ ու ունենք առանձնասրահ 5-ից մինչև 60 անձի համար նախատեսված, արդեն ընկերներով ավելի մտերիմ առիթներ կազմակերպելու համար։ Եվ այս վերջերս դուք սոցիալական էջերում շատ ակտիվացել եք, կպատմեք մի փոքր այդ մասին։ Այո, մենք փոխել ենք մեր սոցիալական էջերի կոնտենտը եւ դրա նպատակը այն է, որ զույգերին եւ այն մարդկանց, ովքեր ցանկանում են միջոցառումներ նշել, ցույց տանք մեր փորձը, guidance իրականացնենք, որպեսզի ավելի ճիշտ կազմակերպեն իրենց միջոցառումները, մեր փորձը օգտագործենք, որպեսզի ստանանք ավելի ճաշակով ու ավելի լավ հարսանիքներ եւ այլ միջոցառումներ։ Դե ինչ, մենք ձեզ մաղթում ենք հաջողություն։ Բարի ընթացք։ Բարի ընթացք, այո։ Բայց բացօթյա սրահը արդեն բաց է, չէ՞։ Իհարկե, արդեն տվել ենք հարսանիքներ։ Հա։ Դուք մեզ մոտ միշտ սպասված հյուրեր եք։ Շնորհակալություն շատ, Avalon Hall-ի ներկայացուցիչներն էին այսօր Women's Club-ում։